Վիճակագրական առումով զավեշտական է կրթական համակարգի վիճակը, որը լուրջ համակարգային փոփոխությունների կարիք ունի։ Եթե աշխատաշուկայի իրական պահանջարկից ելնենք, համակարգում առկա 45,000 ուսանողների փոխարեն պիտի 10,000 ուսանող ունենանք։ Այսինքն բուհական համակարգը կողմնորոշված չէ դեպի շուկայի կարիքները, այն ավելի շատ սոցիալական մի ինստիտուտ է, որը հնարավորություն է տալիս դասախոսներին սպասարկող ազնակազմին խուսափել գործազրկությունից, կոռուպցիոն խիստ ռիսկային գոտի ստեղծելով։ I think the education system has faced. Կարծում եմ Հայաստանի կրթական համակարգը խնդիրների առջև է կանգնել անկախությունից հետո։ Մենք պետք է ներդրումներ անենք համալսարաններում, հզոր եւ արդի ուսումնական ծրագրեր ներդնենք եւ արտադրություն համալսարան հզոր համագործակցություն ստեղծենք։ Սինոպսիսը համագործակցում է Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանի եւ Երևանի պետական համալսարանի հետ, ինչը շատ հզոր արդյունքներ է տալիս։ Շրջանավարտները բազմակողմանի զարգացած աշխատուժ են դարձնում այս ոլորտի համար։ Տարածաշրջանի այլ երկրները նկատում են դա եւ ընդունում են մեր ստեղծած ծրագրերը։ Երկրում պետք է կրթության նկատմամբ վերաբերմունքը կարդինալ փոխվի։ Այսինքն ընդունվողը եւ բուհում սովորողը ինքը պետք է հստակ գիտակցի, որ եթե ինքը գիտելիքներ չձեռքբերված ավարտի բուհը, ապա ինքը ապագա չի ունենալու այս երկրում, անկախ նրանից, թե ինքը ում որդին է, կամ անկախ նրանից, թե ինքը ինչ ասենք, չգիտեմ, կապիտալի հետևորդն է։ Ես նկատի ունեմ այն կապիտալների, որ ասենք թե ինքը ժառանգորդն է այդ կապիտալի, որովհետև շատ հեշտ իրեն ծնողները այդ ունեցած կապիտալը, որ դիզել են, իրենց որդիները եթե գիտելիք չունենան, ամիջապես կարան կորցնեն այդ, այսինքն այսօր ամբողջ տնտեսության շարժիչ ուժը գիտելիքն է, մենք էլ անընդհատ ասում ենք, մեր երկրում մենք գիտելիքի վրա հենված տնտեսություն ենք ստեղծում, ո՞նց ենք ստեղծում, այս սրա մասին եկեք մտածենք։ Շատ կարևոր է մտածել նաև բարձր տեխնոլոգիաների ոլորտում ստարտափերի ձևավորման մասին, որը ոլորտի զարգացումը շարունակականությունը ապահովող հիմնական երաշխիքներից մեկն է։ Այս առումով մեծ դերակատարում կարող է ունենալ Հայաստանում վենչուրային հիմնադրամների ստեղծումը։ Այսօր կառավարությունը արդեն կոնկրետ ծրագիր ունի Հայաստանում ստեղծելու վենչուրային հիմնադրամ, արդեն կոնկրետ ծրագրեր կան, ասենք Գյումրու տեխնոպարկի ստեղծման վերաբերյալ եւ այլ նմանատիպ, ուրեմն ենթակառուցվածքների, որոնք նաեւ հնարավորություն կտան մեր ընկերություններին, որպեսզի իրենք նաեւ երիտասարդ մասնագետներին, ընդհանրապես բոլոր նրանց, ովքեր ունեն մրցունակ գաղափար, դա հնարավորություն կտա նաեւ մատչելիություն ապահովել ֆինանսական ռեսուրսներին, եւ եթե նրանք ունեն մրցունակ գաղափար, նրանք կարող են իրենց գաղափարը վերածել բիզնեսի։ Սա շատ կարևոր խնդիր է, որ մենք պետք է լուծենք, եւ վենչուրային հիմնադրամը Հայաստանում ստեղծվելիք, դա ես կասեի ավելի շատ վաղ շրջանի, այսպես կոչված, ֆինանսավորման մեխանիզմն է, որը հնարավորություն կտա մեր ընկերություններին կամ այն մարդկանց, ովքեր ունեն մրցունակ գաղափարներ, աճել որոշակի մակարդակ, որից հետո նրանք արդեն ի վիճակի կլինեն դուրս գալ գլոբալ շուկաներ, այսինքն ի վիճակի կլինեն դուրս դիմել արդեն համաշխարհային վենչուրային հիմնադրամների ֆինանսավորման եւ իրենց բիզնեսի հետագա բարգավաճման։ Աշխարհում բարձր տեխնոլոգիաների ոլորտի վենչուրային կապիտալի 30%-ը կենտրոնացված է սիլիկոնային հովտում։ Այստեղ են բոլոր խոշոր ընկերությունները։ Միջազգային տեխնոլոգիական համայնքում բավական լավ ներկայացված են ու մեծ հեղինակություն ունեն Սփյուռքի մեր հայրենակիցները։ Օրինակ աշխարհահռչակ Microsoft-ի փոխնախագահն է Հայազգի Վահե Թորոսյանը, ու նման բազմաթիվ օրինակներ կան։ Բավական մեծ է նաև հայկական Սփյուռքի ներդրումային կապիտալը, որոշ տվյալներով շուրջ 30 միլիարդ դոլար։ Այդ ներուժը Հայաստան ուղղելու համար հայրենասիրական մղումները քիչ են արդեն։ Եթե իսկապես այդպիսի պոտենցիալ ունի Սփյուռքը ներդրումներ անելու, եւ այսօր Սփյուռքի հայրը շատ քիչ են ընդգրկված այսօր Հայաստանում բիզնեսի առումով ընդհանրապես եւ մասնավորապես տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում Հայաստանում բիզնես անելու, ես կարծում եմ, որ այդտեղ մենք շատ անելիքներ ունենք։ Այսինքն կան հաջողակ Սփյուռքահայ բիզնեսմեններ եւ ՏՏ ոլորտում, որոնք եթե իսկ Հայաստանում որևէ բան արել են, ապա հիմնականում արել են հայրենասիրական մղումներով, բայց հայրենասիրական մղումներով միայն բիզնեսը, այսպես մարդիկ հաջողակ չեն կարող լինել։ Եկամուտ եւ հայրենասիրություն, դրանք այդ երկու բաղադրիչներն են, որ բերում են հիմնականում արդյունքի։ Կարծում եմ ArmTech-ը այստեղ նույնպես կոնկրետ դեր ունի խաղալու, եւ հիմնական նպատակներից մեկն է օգտագործելու նաեւ Սփյուռքի ներուժը։ Այսինքն մենք ունենք այսօր բազմաթիվ սփյուռքահայեր, որոնք աշխատում են տեխնոլոգիական, բարձր տեխնոլոգիական ընկերություններում արտերկրում, եւ նրանց
փորձի, նրանց ունակությունների եւ նրանց գիտելիքի չօգտագործելը մեծ շռայլություն կլինի մեզ համար։ Եվ այն ծրագրերը, որոնք այսօր իրականացվում են, ասենք համահայկական բանկի ստեղծում, օրինակ նույնպես ձեր ասածին կոնկրետ օրինակ է։ Սփյուռքահայ այն մասնագետները նույնիսկ, որոնք կունենան լրջագույն գաղափարներ, նրանք նույնպես հնարավորություն կունենան, ասենք, ունենալ մատչելիություն ֆինանսական ռեսուրսներին, ասենք այստեղ հայրենասիրական գործոնին կգումարվի նաև կոնկրետ ձեր ասած բիզնես շահի գործոնը։ Բազմաթիվ ճանապարհներ կան սփյուռքի տեխնոլոգիական ներուժը ներգրավելու, եւ ArmTech-ը ինքը շատ հեղինակավոր կառույց է արդեն, որ ներգրավում է ամեն ինչը, ֆիլտրում է ամեն ինչը եւ նաեւ նկարագրում է, թե դա ինչպես է տեղի ունեցել, բայց ապագայում ինքը պիտի կարողանա նաեւ լուրջ կոնսոլիդացման դերակատարում խաղալ, բայց նաեւ մեր այս խորհրդակցության արդյունքներ, որ ArmTech-ը չպիտի ձգտի ինքը էքսկլյուզիվ դեր ունենալ այդ մոբիլիզացման մեջ։ Հակառակը ինքը պետքա պլատֆորմ լինի, որտեղ գաղափարներ են ծնվում, ուղղություններ եւ երկխոսություն է ծավալվում, որտեղ բոլորը կարող են բարելավել իրենց գործընթացները, միությունները, տարբեր նեթվորքները, խմբերը եւ այլ եւ այլ։ Նման մոտեցում ավելի ճկուն եւ ուժեղ կդարձնի ոլորտը։ Այսօր արդեն բազմաթիվ ընկերություններ, հեղինակավոր մասնագետներ, ամենակարևորը ոչ հայ, Հայաստանը սկսել են դիտել որպես բարձր տեխնոլոգիաների տարածաշրջանային կենտրոն, որը կօգնի նրանց սիլիկոնային հովտի ընկերությունները բերել տարածաշրջան, կօգնի իրենց արտադրանքը ծառայությունները վաճառել ԱՊՀ երկրներում, մասնավորապես Ռուսաստանում, իսկ Հայաստանի համար դա ներդրումներ ներգրավելու, լրացուցիչ փորձ, գիտելիքներ ձեռք բերելու լավ հնարավորություն է։ Գարավարություններ երգիներ գփոխվին։ Ան երգիները, որ մտային ցեվով information rich կսեն, ասար, եթե գիտակցության մեջ հարուստլան, ադոն բիտ կոյա դևեն և բիտ օգտվին, անոնք որ չունին, անոնք հետամնաց բիտ նա և բիտ գործնցնեն։ Ասիկա information age է, և Հայաստան ադոր գուզենք, որ ամենը առաջացած լա։ So, լավ է, եթե բոլորս միասին աշխատինք, թե համասարանները և research-ը, թե կառավարությունը եւ թե ինդուստրին։ So, ադե որ աստե գծեցենք եւ ավելի եւ ավելի լավ գուզենք ներ։ Պարոն Մորոյանի միասին աշխատելու մեծ ցանկությունը ու նաեւ նկարահանումների ժամանակ տեղի ունեցած մի իրադարձություն ինձ հիշեցրին կապիտալ հաղորդաշարի առաջին թողարկման ժամանակ հնչեցրած իմ մտահոգությունը, որի մասին եւս մեկ անգամ հարկ եմ համարում բարձրաձայնել։ Հայկական իրականությունն այսօր մի շատ դժվար, բուժելի եւ արագ տարածվող վարակ ունի իր մեջ։ Դա հարգանքի, վստահության, բարիկամքի դեֆիցիտն է, որը, հավատացեք, բյուջեի դեֆիցիտից շատ ավելի վտանգավոր է։ Պաշտոնյային մատնացույց ես անում խնդիրները, բացթողումները, ասում է դու ընդդիմադիր ես։ Ընդդիմադիրի հետ խոսում ես ձեռքբերումներից, ասում է իշխանամետ ես։ Այսինքն, եթե մեր հետ չես, ուրեմն մեր դեմ ես, բայց ես չեմ ուզում ինչ-որ մեկի հետ կամ ինչ-որ մեկի դեմ լինել։ Ես ուզում եմ բոլորս միասին լինենք, այդ դեպքում միայն կարող ենք հզոր և հաղթող ուժ դառնալ։ Հավատ և սեր ձեզ, կհանդիպենք։